Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 12 Դու ինքդ կարող ես ստուգել եւ գնահատել գիտելիքներդ Ինքնուրույն աշխատանք Քանիսով է 15-ը մեծ 2-ից Դրա համար պետք է 15-ից հանել 2 Քանի դեցիմետրը 50 սանտիմետրը Մենք հիշում ենք որ 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի Հետևաբար 50-ը կբաժանենք 10-ի եւ կստանանք թե քանի դեցիմետրը 50 սանտիմետրը Գրիլ 37 թիվը եւ ընդգծիր նրա տասնավորը։ Դա 3-ն է։ Գրիլ 85 թվի նախորդ թիվը։ 84։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք։ Իսկ հիմա տրված աղյուսակով ստուգիր պատասխանները եւ հաշվիր վաստակածդ միավորները։ Եթե ճիշտ պատասխանես բոլոր հարցերին կվաստակես առավելագույն 10 միավոր։ Բաժություն 75 Թիվը գրիր կարքային գումարելիների գումարի տեսքով 42-ը հավասար է 40 գումարած 2 53-ը հավասար է 50 գումարած 3 99-ը հավասար է 90 գումարած 9 35-ը հավասար է 30 գումարած 5 32-ը հավասար է 30 գումարած 2 57-ը հավասար է 50 գումարած 7 Բաժություն 76. Վերականգնիր հավասարությունը։ Սա առաջարկում եմ դիտել նկարի տեսքով։ Բաժություն 77. Անվանիր սլաքներին համապատասխանող թվերը, որ կլոր տասնյակների միջև է գտնվում դրանցից յուրաքանչյուրը։ 25 գտնվում է 20 և 30 կլոր տասնյակների միջև։ 44 գտնվում է 40 և 50 կլոր տասնյակների միջև։ 69-ը գտնվում է 60 և 70 կլոր տասնյակների միջև։ 97 գտնվում է 90 և 100 կլոր տասնյակների միջև։